ժողովուրդը, այսպես ասեմ, որդեգրել, չգիտեմ, դա երևի ինքնապաշտպանիչ բնազդն է ժողովրդի մոտ, ինքը չի ուզում լսել այդ ամեն ինչի մասին։ Ունեն արդարացում, պատճառաբանություն, որ իրենք հոգնել են։ Ես չեմ դադարում կրկնել, որ դուք գիտեք, մի մարդ, որ իր երեխան սարսափելի ծանր վիճակում է, ասում են, այսպես կյանքին վտանգ է սպառնում եւ հանձնում է։ Դուք գիտեք այդպիսի ծնող։ Ես չգիտեմ այդպիսի ծնող, որ կհանձնվի։ Դուք գիտեք այդպիսի մի զավակ, որ գիտի իր ծնողը այդ սարսափելի վիճակում է եւ ինքը ասում է՝ լավ, վերջ, դե հիմա փակում ենք այդ սենյակում, մենք գնում ենք մեր կյանքով, մինչեւ տեսնենք երբ է մահանալու, ընդ որում գիտի, որ այդ մահը միայն չի լինելու այդ ծնողի, այլ իր հենց հետո գալու է շատ ավելի սարսափելի բաներ։ Ցավոք սրտի հայրենիքի դեպքում կամ այս դեպքում հայրենիք, ինչ ասել է հայրենիք, այսինքն սեփական կյանքի նկատմամբ այսպիսի անտարբերություն,